Կրթական ոլորտում առկա աշխարհին հուզող հիմնախնդիրներն ու լուծումներն առաջիկա օրերին կքննարկվեն Հայաստանում։ Հայաստանը միջազգային համաժողովին պատրաստվել է մոտ 1 տարի։ Առաջին անգամ օգոստոսի 22-ից 25-ը Հայաստանում կանցկացվի կրթական հետազոտությունների Եվրոպական ասոցիացիայի ամենամյա համաժողովը։ Մասնակցելու են կրթական հետազոտողներ 54 երկրներից։ Ներգրավված են Հայաստանի գրեթե բոլոր բուհերը, այդ թվում մասնավոր բուհերը, գիտահետազոտական ինստիտուտներն ու Հայաստանում գործող միջազգային կազմակերպությունները։ Համաժողովին մասնակցում են ինչպես ճանաչված գիտնականներ, այնպես էլ սկսնակ հետազոտողներ։ Իր ծավալով եւ մասնակիցների քանակով սա կարելի ասել աննախադեպ միջոցառում է, որը տեղի ունենալու ոչ միայն Երևանի պետական համալսարանում, այլ նաեւ Հայաստանի Հանրապետությունում։ Մենք ակնկալում ենք մոտ 700 մասնակիցների, ուրեմն ժամանում Հայաստան, որոնց մի մասը արդեն իսկ ժամանել է Հայաստան, և 800 մասնակիցների օնլայն մասնակցությունը կոնֆերանսի։ Համաժողովը տալիս է հնարավորություն ուսումնասիրելու տարբեր երկրների կրթական ոլորտում կիրառվող առաջատար փորձն ու ներդնել այն Հայաստանում։ Քննարկվելու են մանկավարժությանը, կրթությանն առնչվող նոր մոտեցումները։ Համաժողովի օրերին շուրջ 40 զուգահեռ աշխատաժողովներ են լինելու, ինչպես նաև միջսերնդային հանդիպումներ։ Մեզ շատ հաճախ թվում է, թե այն մարտարավերները, որ մենք ունենք, միայն մերն է, այսինքն Հայաստանին է, բայց երբ որ այս համաժողովների ժամանակ գալիս լսում ենք ելույթները, մենք տեսնում ենք, որ եվրոպական բազմաթիվ առաջադեմ երկրներ, օրինակ մենք խոսում ենք ֆիննական հրաշքի մասին, բայց ֆինները կարող են գան եւ սկսեն քննարկել իրենց կրթական ոլորտում առկա բազմաթիվ մարտարավերները։ Կրթական հետազոտությունների Եվրոպական ասոցիացիան Եվրամիության կրթական հանձնաժողովին կից գործող կազմակերպություն է, որ իր ներդրումն է վերում կրթական հետազոտությունների զարգացման գործում, ներկայացնում է կրթական հետազոտությունների Եվրոպական ասոցիացիայի համաժողովի խմբի ղեկավար Նազիկ Հարությունյանն ու հավելում. Ասոցիացիայի անդամ է 43 երկիր, որոնց թվում է նաև Հայաստանը, իդեմս Երևանի պետական համասահմանի մանկավարժության և կրթության զարգացման կենտրոնի։ Հայաստանն այս միջազգային ասոցիացիային անդամակցում է 2012 թվականից, իսկ 2018-ին միջազգային այս համաժողովը Հայաստանում անցկացնելու մրցույթին հաղթող է ճանաչվել։ Երևանյան համաժողովին մասնակցում են ոչ միայն Եվրոպայից ու Ասիայից, այլ նաև ԱՄՆ-ից, Ավստրալիայից, Աֆրիկայից։ Համաժողովի նպատակն է կրթական հետազոտողներին մեկ տեղել մեկ հարթակում, որպեսզի միասնաբար քննարկվեն, վերլուծվեն յուրաքանչյուր երկրի հանրակրթության, բարձրագույն կրթության ոլորտի նախնդիրներն ու գտնեն լուծումներ։ Ինչ է տալիս այս համաժողովը, հա, որ կազմակերպվում է, բնականաբար համագործակցություն, հետագա մեծ հնարավորություններ է տալիս հետագա համագործակցության, միջբուհական պայմանագրերի, համատեղ հետազոտական աշխատանքներ կատարելու, և նաև կարևոր հանգամանք է նաև, որ այս ամենը նպաստում է կրթական հետազոտությունների զարգացմանը և ընդհանուր առմամբ կրթության զարգացմանը ամբողջ աշխարհում։ Համաժողովին հետազոտական նյութերի ներկայացման համար ավելի քան 2000 հայտ է գրանցվել, որոնցից ընտրվել են 1500-ը։ Հայաստանից ներկայացված 137 հայտերից ընդունվել են 75-ը, բայց փաստացի կմասնակցեն 60-ը, իսկ ելույթները կլինեն 37-ը։ Հայաստանից ներկայացված հայտերի թվում եղել են դասավանդման պրոբլեմները, կրթության կառավարման հիմնախնդիրները, մշակույթի ֆիզիկական դաստիարակության հետ կապված խնդիրները։ Մեր տարածաշրջանում տարբեր գլոբալ իրողություններ են, որ ազդում են կրթության ոլորտի և հատկապես կրթական հետազոտությունների վրա, և կոնֆերանսի նպատակն է եղել վերհանել այդ բոլոր գլոբալ իրողությունները և հասկանալ, թե ինչ միասնական լուծումներ կարող ենք առաջարկել։ Հիմնական բանախոսների շարքում են բուհերի ներկայացուցիչներ, այդ թվում Երևանի պետական համալսարանից, Ավստրալիայի կաթոլիկ համալսարանից, Բելգիայի Լյուվենի համալսարանից, Էդինբուրգի, Շոտլանդիայի, Պորտուգալիայի համալսարաններից։ Համաժողովին մասնակցում են ոչ միայն դասախոսներ, այլև ասպերանտներ, մագիստրատուրայի ուսանողներ, ներգրաված են նաև կամավորներ։ Ամբողջ այս համաժողովի ժամանակ 90 կամավորներ ունենք մի քանի ֆակուլտետներից, Եվրոպական լեզուների և հաղորդակցման, միջազգային հարաբերությունների մեր կենտրոնի և նաև տնտեսագիտության ֆակուլտետից 90 կամավորներ և բակալավրատի և մագիստրատուրայի ուսանողներ են։ Նրանք ոչ միայն աջակցելու են մեզ այս ամբողջ աշխատանքները կազմակերպելու, այլ նաև նստելու են 40 սեկցիաներում, լսելու են ճանաչված հետազոտողների, նրանց խոսքը, նրանց այսպես արդյունքներ աշխատանքների, և դա կարծում եմ բավականին մեծ
օգուտը իրենց համար, հետագա իրենց և մագիստրոսական թեզերի վրա աշխատելիս եւ նաեւ թեկնածուական թեզերի վրա աշխատելիս։ Մանրատիպ միջոցառումները իրենք ոչ միայն բուն միջոցառումն է, այլ նրանք ունեն նաեւ մուլտիպլիկատիվ էֆեկտ։ Նախ մեծ քանակությամբ արտասահմանյան գործընկերներ այցելում են Հայաստան, տեսնում են հայկական մշակույթը, շփվում են տեղի ժողովրդի հետ, հետագայում դառնում են ինչ-որ իմաստով դեսպանները Հայաստանի։ Ուսանողության համար բացառիկ հնարավորություն է ստեղծվում շփվել բարձր կարգի գիտնականների հետ, հետագայում կապեր պահպանելու, հետագայում իրենց հետազոտական կյանքը կամ գործնեությունը ապահովելու համար։ Առաջիկա օրերին, օգոստոսին կայանալիք 4-օրյա համաժողովից բացի, կանցկացվի նաև առցանց համաժողով սեպտեմբերի 1-ից 10-ը։